Եվ այսպես մենք եթերում ենք սիրելի բարեկամներ, հրատապ թողարկում, մեզ գրել է Ղարաբաղցի կին։ Ինչպես գիտեք, մենք ունենք էլեկտրոնային հասցե, որտեղ որ քաղաքացիները դիմում են մեզ, իրենց կարծիքն են հայտնում եւ այլն եւ այլն, կապ են հաստատում մեր ներկայացուցիչների հետ, բայց մի հատ կին գրել է Ղարաբաղցի կին, որը այսպես հետաքրքրություն առաջացրեց մեր մեջ ու որոշեցինք այս թեմայով տեսանյութ հրապարակել, խոսալ։ Ինքը գրել է հետեւյալը. Ես Ղարաբաղցի եմ և ցավ ու ամոթ եմ ապրում իմ համակարգախացների համար, որ այսօր գտնվում են Հանրապետության հրապարակում և շարժվում են այս կեղծ սրբազանի հետևից։ Շարունակելով գրությունը, այնտեղ գրում էր ինքը, որ ինքը շատ լավ տեղյակ է ինչ է կատարվում Ղարաբաղցիների ներքին կուխնյայում, այսինքն ինչպես են այն նախկին թաղապետեր, գյուղապետեր, քաղաքապետեր հավաքում իրենց ձեռքի տակի անձնավորություններին, որ տանեն հրապարակ և փող են տալիս, աշխատավարձ այսպես կոչված, և այդ կինը տեղեկություններ է մեզ փոխանցել, որ իրենց են առաջարկել մասնակցել ցույցերին, իրենք հրաժարվել են, և նաև ասաց, որ իրենց նման հազարավոր քաղաքացիներ, որոնք Ղարաբաղցի են, նրանք էլ հրաժարվել են, ընդհանրապես իրենք Հայաստանի իշխանությունների, Հայաստանի քաղաքացիների դեմ ոչ մի բան չունեն, իրենք ուղղակի չեն հասկանում, թե այսօր Ղարաբաղցիները ինչ կռիվ են տալիս այն դեպքում, երբ որ Ղարաբաղի համար, երբ որ պետքա տային կռիվ, ոչ մեկ այդ կռիվը չէր տալիս։ Այս կինը, որ սենց գրում է, մենք ոգևորվում ենք, որ Ղարաբաղցիներից ինչ-որ մեկը վերջապես խոսեց։ Եվ այս ընթացքում այնքան Ղարաբաղցիներ են մեզ գրում, լավ բաներ, վատ բաներ, իհարկե վատ բաներ պետքա լինեն, այդ որ ցույցի մասնակիցներին և նաև դրանց հովանավորներին, ազատ անկախ կերպով մենք առանց ոչ մեկի ֆինանսավորման Հայաստան ժողովրդի ցանկությամբ հանում ենք կոպիտ ասված տրաս և շանորեն ենք քցում Հայաստանի պետականության դեմ այս ողբերգությունները կազմակերպելու համար, մարդկանց այրունայղության մեջ գցելու համար, դրա համար իրենք մեզ մեղադրում են, լավ ենք անում, և ինչի ենք լավանում, դրա պատասխանը ստացեք հենց հիմա։ Ձեր սրբազանը վիրավորեց ոստիկաններին, ձեն չհանեցինք, ասեցինք դե հիմա ոստիկաններին վիրավորում է, որովհետև ոստիկաններն են իրենց դեմը փակել։ Սրբազանը վիրավորեց նաև այլ ծառայողական աշխատանքներ կատարող մարդկանց, էլի ձեն չհանեցինք, որակեցինք որպես քաղաքական սադրիչ հայտարարություն, բայց որ սրբազանը, իհարկե էլի սրբազան ասինք կներեք հազար անգամ այս արտահայտության համար, այդ բառը փչացրին արա սրանք, այս մարդը, այս մարդը լարա մարդն է փչացրիք դուք, Բագրատը այսօր ասում է այնի աշխատողները խուլիգաններ են, հերթով թվարկել է, ասել է ոստիկանության, այնտեղ չգիտեմ ազգային անվտանգության ծառայության ուժային կառույցների անուններ տվել ու ասել է այնի աշխատողները, այնի աշխատողները դու գիտես ովքեր են, Բագրատ, արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները, որոնք կոչվում են նաև փրկարարներ, փրկարարներ, մի հատ կրկնի ասա փրկարարներ, այդ որ ասում ես փրկարարներ, Բագրատ, բա փրկարարին վիրավորելու ինչ որ տեղիկ կա, ոնց կարաս փրկարարին վիրավորես արա, ոնց կարաս արա, լորը մարզում տեսակ այդ մարդիկ իրենց անձը զոհաբերելով մարդկանց կյանքեր են փրկել, և ինչու միայն լորը մարզում, պատերազմի ժամանակ փրկարարները քիչ կռիվ տվեցին ու քիչ կյանքեր փրկեցին, ուր էին ձեր այդ Ղարաբաղցիները, ովքեր որ Երևանի կենտրոնի կաֆեներում տժում էին, ժամկետայինները Հայաստանից գնացած և մոբը Հայաստանից գնացած, ուղղակի չրթվում էր, մեռնում էին մարդիկ կրակի տակ, ուր էին, այդ Ղարաբաղցու տունը պետքա Հայաստանցին պահեր, որ այսօր էլ փորձեր արվի Հայաստանի Հանրապետության ժողովրդի ձեռքից խլվի իշխանություն, հետո էլ Հայաստանցու տները հանձնեք թուրքին ու ռսին, դուք սկզբից կհանձնեք թուրքին, հետո կհանձնեք ռսին, այս ծրագիրը բոլորին հայտնի է, ձեր գործընկերները Լուկաշենկոներն են, Պուտիններն են, դերևս Պուտինը հայտարարություններ չի անում, ինքը հավասարակշիր քաղաքական գործիչ է, որպես քաղաքական գործիչ ինքը լեգենդ է, բայց որպես Հայաստանի բարեկամ ինքը ուղղակի բարեկամ չի, ասում են Պուտին, Պուտին եւ այլն, Պուտինը ձեզ հիմա շանտեղ չի դնում, որովհետեւ ինքը զբաղված է այս պատերազմի ամբողջ հետևանքներով,
Ինքը գտնվում է շատ լուրջ քաղաքական և ռազմական պրոցեսների մեջ, որի հետևանքով բնականաբար ձեր ձայնը լսելի չէ Ռուսաստանի համար, և մենք գտնում ենք, որ արդեն ռսների համար հետաքրքիր էլ չի Բագրատը այդ փողերը ոնց է ծախսում, իրոք հետաքրքիր չի։ Դրա համար Բագրատը այս խաչմերուկից գնում է այն խաչմերուկը, և մենք սիրելի բգո քեզ կոչ ենք անում, այդ որ խաչմերուկից խաչմերուկ ես երթևեկում, երկեք ոտքերով խաչեր եմ անում, գնում հայկական հայտնի հին ժամանակների մուլտֆիլմներից մեկի հայտնի երգը, գոնե կզբաղվեք և որոշները հայերեն կխոսել կսովորեն այս երգի շնորհիվ։ Մի խոսքով, Ղարաբաղցիների գրելու մասին են խոսում, բավականին շեղվեցինք, Ղարաբաղցիներ շատ են գրում, էլի են ասում, և լավ բաներ, և վատ բաներ, վատ բաների տեղը իհարկե ցույց ենք տալիս, գիտենք ովքեր են, և շատերի հետևից, որ գնաս ականջից բռնես, ասես հլա արի ստեղ, տենամ դու էդ ով ես, կփախնեն մի քանի երկիր են կողմ, որ չընկնեն ճիշտ խոսացող մարդկանց ձեռը, դնենք իրանց դեմը, իրանց ապրած կյանքը, հանցակազմների հետ իրենց համագործակցությունը, որ ուզում է մարդիկ բերի իշխանության, որոնք մաֆիոզներ են։ Եթե մարդը լինի քրեական աշխարհում հարգված մարդ, էլի հասկանալի է, մարդը մարդ է քրեական աշխարհում գտնվելով ինչ կապ ունի, բայց այդ մարդը մաֆիոզ է, օրենքով գող չի, մաֆիոզ է, սրանք տարբեր բաներ են, հարց լուծող չի, կոպիտ ասած, օրենքով գողը հարց է լուծում, որը չի կարող լուծել ոստիկանությունը, բայց այս մարդիկ հարց լուծող չեն, մաֆիոզներ են, այդ մաֆիոզները նաև պատրաստ են փողի համար խփել օրենքով գողերին։ Դու ես մարդկանց այդ համագործակցելով ուզում ես նմաններին բերել իշխանության, և նաև են լավ բաներ գրող Ղարաբաղցիները։ Սիրելի Ղարաբաղցիներ, ես որ ասում ենք Ղարաբաղցիներն են մասնակցում, և դուք նկատում եք, որ Ղարաբաղցիների անունը շատ ենք տալիս, ոչ մի բան չունենք, ոչ մի Ղարաբաղցու դեմ, մեր համար հայը հայ է, բայց էլի ենք ասում, եթե այնտեղ կանգնած լինեին այլ մարզի հայեր, չգիտեմ, գյումրեցի, լորեցի, ով ուզում ալինի, մենք այդ մարդու անունը պետք է տանք, ասենք լորեցիների կլանը այնտեղ Վահրամ Բաղդասարյանի գլխավորությամբ եկել են, մտել են հրապարակ, կարողա չենք ասելու, իհարկե ասելու ենք, բայց ձեզ կոչ ենք անում չխառնվել Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, այն դեպքում, երբ որ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից հրաժարվում եք։